Հարգելի հեռուստադիտողներ, մասնագետ օնլայն Շանթի ուղի եթերում ես Դավիթ Պետրոսյանն եմ բարև ձեզ։ Այսօր մենք խոսելու ենք մեջքի ցավերի մասին, բայց ավելի կիրառական ամեն դեպքում մենք մեր այսօրվա մասնագետից սպասելու ենք պատասխաններ, թե ինչ անել այս դեպքում կամ այն դեպքում։ Մեր մասնագետն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի կինեզիստ, կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանը։ Բարև ձեզ, Գագիկ։ Շնորհակալություն, որ եկել եք։ Մենք ձեզ հետ ունենք մի հատ շատ կարևոր նպատակ։ Մենք պետք է իսպար վերացնենք մեր բնակչության մոտ մեջքի ցավերը, կամ եթե այդ ցավը կա, պետք է շատ քիչ տևի, մարդիկ պետք է իմանան ում դիմեն եւ ինչ անեն։ Եկեք սկսենք ողնաշարից։ Մենք ունենք նկարները, խնդրում ենք հիմա ներկայացնել մեզ եւ դուք կասեք, թե ինչ է, հիշեցնեք, թե ողնաշարը Ողնաշարի կառուցվածքից երևի թե սկսենք, հա, մոտավորապես, որպեսզի ժողովուրդը բնակչությունը պատկերացում ունենա, թե ինչի հետ գործ ունի, ինչի պատ, ինչի դրսևորվում է ցավերն առաջանում։ Բավական բարդ կառուցվածք թվում է, թե ոսկորը աճառ է, սակայն հաշվի առնելով, որ Ողնասյան խողովակում գտնվում է ողնուղեղը, արդեն իսկ դա բավականին մեծ եւ կարեւորություն ունեցող օրգան համակարգ է։ Ողնաշարն իրենց ներկայացնում է 33-ից 34 ող ունեցող մի համակարգ, որի յուրաքանչյուր ողի արանքում գոյություն ունի աճառային սկավառակ, ու այսպես ասած դիսկը։ Նույն աճառային սկավառակը նպաստում է, որպեսզի ողնաշարում ճիշտ ամորտիզացիա տեղի ունենա, եւ աճառային սկավառակը պաշտպանում է ողի մարմինները, որպեսզի այն չմաշվի։ Ողնաշարի հետևանքով ողնաշարից կախված, հա, մենք կարողանում ենք մեր դիրքը ֆիքսել առօրյայում, այսինքն ողնաշարի շնորհիվ, որ կարողանում ենք քայլել, շարժվել։ Այսպես գոյություն ունի ողնաշարի մոտ ծռումներ, բնական ֆիզիոլոգիական։ Ամեն ինչ հավաքված է ողնաշարի վրա, չէ՞։ Եթե ասենք վերցնենք կոնստրուկտոր, այսպեսի մանկական թեկուս կոնստրուկտորը, որ վերցնես, լինում է ինչ-որ մի հիմք, որի վրա մենք ամեն ինչը հավաքում ենք, դա ողնաշարն է։ Կրողը հենց ինքը ողնաշարն է։ Ողնաշարը ունի նաև ֆիզիոլոգիական ծռումներ, դրանք են պարանոցային եւ գոտկային լորդոզները, դրանք կորացումներն են դեպի առաջ, կրսկային եւ սրբանային կիֆոզները, սրանք կորացումներն են դեպի հետ։ Ունենք նաև դիմային պրոյեկցիայից թույլ արտահայտված կողք թեքում, դա մինչև 8 աստիճանը թույլատրելի սահման է, չի հանդիսանում սկոլիոզ հիվանդությունը։ Այ երբ որ վերը թվարկված անկյուններից կամ դիրքերից շեղումը արդեն սկսում է շատանալ կամ քչանալ, այս բարագայում արդեն պաթոլոգիա է, հիվանդություն է։ Դրան մենք կգանք։ Հիմա, քանի որ դուք ասեցիք ողնաշար, ոսկրային հյուսվածք եւ այդ աճառայինը, որը դիսկն է, սկավառակն է, եկեք հիշենք ճողվածքը։ Մենք ունենք մի տես անիմացիոն տեսանյութ, եկեք այդ անիմացիայից սկսենք եւ դուք մեզ պատմեք, թե ինչ է դա։ Ճողվածքը կարող է զարգանալ տարբեր դրսևորումներից։ Հիմնականում ճողվածքը ի՞նչն է։ Նույն աճառային սկավառակի, այո, նույն աճառային սկավառակի արտափքումն է, ինչը կարող է զարգանալ թե տրավմաների հետևանքով, թե ծանրության հետևանքով։ Աճառային սկավառակը ինքը կազմված է ֆիբրոզողից, ներսում գոյություն ունի այդ վարդագույն երանգով տեսնում ենք կորիզը, պուլպան, որը ճեղքերը լցվելով դուրս է հոսում եւ առաջացնում է արտափքում։ Առաջին հերթին արտափքումը կարող է սահմել նյարդարմատին, կարող է դուրս գալ դեպի ողնուղեղ կամ առաջնային հատված։ Կախված թե որ ուղությամբ ճողվածքը դուրս կգա, ապա այս էլ կորոշվի, թե ինչ տեսակի ցավի հետ կառնչվենք։ Ճողված կարող է զարգանալ ողնաշարի ցանկացած բաժնում, թե պարանոցային, թե կրսկային, թե գոտկային։ Այստեղ տեսնում ենք, թե ճողվածքը ինչպես է սեղմում նյարդարմատին։ Ամեն սեգմենտից դուրս եկող նյարդարմատ պատասխան է տալիս ինչ որ օրգան համակարգի, ինչ որ մկանակապանային համակարգի։ Օրինակ այս կտրվածքով էլ ինչքան լավ է։ Վերին հատվածից եթե դիտենք, անմիջապես սեղմումը տեղի ունենում հենց նյարդարմատի վրա։ Նյարդարմատը սկսում է բորբոքվել, այտուցվել, համապատասխան շրջապատող մկանները եւս ախտահարվում են եւ ցավի սիմպտոմատիկան կրկնակի եռակի ավելի ուշ գնանում։ Այս ճողվածքի դեպքում մի փոքր արդեն գնում ենք դեպի ողնուղեղ։ Ուրեմն ճողվածքը կարող է պատահել, ինչպես ասացի, բոլոր հատվածներում ողնաշարի։ Եթե առնչվում ենք պարանոցային հատվածում, հիմնական դրսևորումը դա վերին վերջույթների եւ ուսագոտու ցավի թմրացության երևույթներն են։ Եթե ճողվածքը դիտարկվում է ողնաշարի կրսկային բաժնում, ապա ցավը թևատակերով կարող է ճառագայթել կրսկավանդակի առաջնային հատված, տպավորություն թողնել սրտի ցավերի, սակայն սա սրտի հետ բնավել կապ չունի։
բայց այնուամենայնիվ դա իրավունք չի տալիս, որպեսզի մերժել, հերքել սրտային հիվանդությունը, որտեղ կարող է ունենալ պացիենտը եւ քրոնիկ թաքուն ընթացքով։ Եթե հիվանդությունը ճողվածքը կոնկրետ գոտկային հատվածում է հիվանդի մոտ, ապա հարվածը գնում է դեպի ստորին վերջույթներ եւ կոնքի խորոչ։ Ստորին վերջույթներից հիմնականում մեկում ցավի, սուրցավի կամ թմրատության երևույթ հնարավոր է այրոցի դրսևորում, որից հետո անգամ վերջույթը կարող է բարակել մյուսի համեմատ։ Ինչու է դիտարկվում միակողմանի ցավ, այն միշտ պացիենտներին հետաքրքրում է այդ հարցը, ասենք ինչու ոչ երկու ձեռքով, երկու ոտքով, այլ մի, որովհետև ճողվածքը կարող է այդ պարագայում մի նյարդի, մի կողմից դուրս եկող նյարդին է սեղմվում, այո, պարտադիր չէ, որ երկու նյարդ հարմատը սեղմվի, այ եթե տարբեր սեգմենտներից ունենանք, ընդունենք երկու-երեք ճողված, մեկը աջից դուրս գա, մեկը ձախից, այս պարագայում հնարավոր է, որ երկու վերջույթները ցավան, սակայն այստեղ կախված թե որ նյարդ հարմատը կվնասվի, ցավը կդրսևորի, ընդունենք կոնքից մինչև ծունկ կամ ծնկից մինչև ներքև։ Գագիկ, ասացեք, խնդրեմ, ինչպես եք դուք ստույգ ախտորոշում այդ ճողվածքը եւ ինչ մոտեցումներ ունեք, եթե դա ճողվածք է, դուք ինչ մոտեցումներ ունեք բուժման։ Եթե պացիենտը դիմել է, խորհրդատվության է հաճախել, ուրեմն նախ եւ առաջ փորձում ենք հավաքել անամնես։ Ելնելով անամնեսից, եթե ունի պացիենտը նաեւ ռենտգեն հետազոտություն, թեկուզ եւ հին, որոշակի եզրակացության են գալիս, տեսնելով այս կամ այն խնդիրը, եթե կասկածները մեծ է ճողվածքի վերաբերյալ, ուղղորդում ենք արդեն MRT-ի, մագնիսառեզոնանսային շերտագրության, որը միակ ճշգրիտ մեթոդն է, որ կարող է ցույց տալ թե տեղակայումը, թե չափսը։ Կախված չափսից տեղակայումից արդեն նոր որոշվում է, թե ինչ տեսակի բուժումներ կազմակերպել, կոնսերվատիվ թե վիրահատական, որովհետև կախված ճողվածքի չափսից, եթե այն մեծ է, պարտադիր կերպով խորհուրդ ենք տալիս, ուղղորդում ենք նեյրոխիրուրգի, նեյրովիրաբուժի մոտ։ Եթե չափսերը թույլ են տալիս, այդքան նյարդարմատը չի վնասվում կամ դեպի ողնուղեղ չի ընթացել, ապա փորձում ենք կոնսերվատիվ տարբերակով վերականգնումը ապահովել։ Վերականգնողական մեթոդներ ունենք տարբեր, հիմնականում աշխատում ենք կինեզոռեհաբիլիտացիոն թերապիա թերապիայի տեսքով, դա իրենց ներկայացնում է բուժական ֆիզկուլտուրա, մանուալ թերապիա, տարբեր տեսակի դիրքեր, մանիպուլյացիաներ, այս վերջերս ունենք նաև ֆիզիոթերապևտիկ ապարատ, որի շնորհիվ նաև փորձում ենք ճողվածքը փոքրացնել, էֆեկտիվությունը ապացուցված է մինչև 80% համապատասխան դեղորայքային միջամտության հետ մեկտեղ, այն այսպես ասած հավաքում է ճողվածքը եւ ներքաշում։ Եվ ես այստեղ նկատեցի, որ դուք այն հանդիպումից ինչև հիմա նոր բան ասեցիք, այդ ֆիզիոթերապևտիկայի այդ սարքը, որը ունեք, դա նշանակում է, որ մենք արագ ենք զարգանում, փորձում ենք, այո, փորձում ենք, ինչ որ կար գումարվել է մի նոր էլի էֆեկտիվ նոր մեթոդ, նոր ձեռքբերում, որովհետև բժշկությունը տեղում չի դոփում, շարժվում է դեպի առաջ։ Այս երևույթները ուրեմն վերացնելու համար կիրառում ենք, փորձում ենք օգտակար լինել պացիենտին վերը թվարկված բոլոր մեթոդներով։ Լավ, Գագիկ, հիմա մի շատ կարևոր հարց էլ, եթե խոսում ենք ողնաշարի մասին, չենք կարող չհիշել օստեոպորոզը, այսինքն դա ոսկրերի նոսրացումն է, եկեք ավելի կիրառականի։ Հիմա մենք մի հատ կնայենք անիմացիան, որը ունենք, վերհիշենք այդ օստեոպորոզը եւ դուք կասեք այստեղ ինչ է պետք անել։ Օստեոպորոզը հիմնականում զարգանում է կլիմակտերիկ շրջանի կանանց մոտ, սակայն վերջին շրջանում դիտարկվում է նաև հիվանդության երիտասարդացում։ Դա ոսկրի բաղադրության փոփոխությունն է, ինչի ժամանակ տեղի ունեմ կալցիի հեռացումը ոսկրերից, այսպես պարզասած կալցիի լվացումն է ոսկրերից։ Երբ տեղի ունենում կալցիի հեռացում, ոսկրը սկսում է նոսրանալ, փխրունանալ։ Եթե հանդիպում ենք օստեոպարոզի, ապա սա մեծ է լի է հղի է վտանգով, որ կարող է հիվանդի մոտ առաջանա կոտրվածքներ, անգամ ոչ մի փոքր անհարթ տարածությունում քայլելիս, ոչ միայն ընկնելիս կամ հարվածներից, տրավմաներից, քանի որ ոսկրը վերջնական փխրունացման է եկել եւ ֆիքսող ամրապնդող նյութ չունի։ Օստեոպորոզը կարող է զարգանալ տարբեր պատճառներից։ Հիմնական պատճառներից մեկը դա նաև էնդոկրին համակարգի փոփոխությունների ժամանակ է։ Ես խնդրում եմ մի հատ ասեք ամենատվյալ հիվանդության վիճակի ամենաստույգ ախտորոշման մասին, որը արդեն կա։ Ախտորոշումը միանշանակ վերջին շրջանում նորագույն մեթոդներով կատարվում է դենսիտոմետրիկ հետազոտություն։
տեսանյութ ունենք հենց դելտայում նկարած այս դենսիտոմետրիկ հետազոտությունը թույլ է տալիս ախտորոշել ամբողջ օրգանիզմի ոսկրային համակարգը, պարզելով թե քանի տոկոս է կալցի պարունակում յուրաքանչյուր սեգմենտի ոսկրում։ Մեզ մոտ կիրառվող դենսիտոմետրիկ սարքը վերջին սերնդի ապարատներից է, այն ուլտրաձայնային իմպուլսների հաշվին է աշխատում, ռենտգեն ճառագայթներ չի թողում և բացարձակապես անվնաս է։ Բավականին լայն կիրառում է գտել, քանի որ վերջին շրջանում, ինչպես ասացի, շատացել է, տարածում է գտել օստեոպարոզ հիվանդությունը։ Փորձում ենք մաքսիմալ կերպով յուրաքանչյուր պացիենտի, ով կասկածի շեմից ներս է, անցկացնել պարտադիր կերպով դենսիտոմետրիկ հետազոտություն, որպիսի հաստատենք կամ հերքենք վերնշված հիվանդությունը։ Պաճառների մասին պաճառները, այո, պաճառները տարբեր են, սկսած հղիության ընթացքում կալցի դեֆիցիտից, որը կարող է պտղին փոխանցվել, սակայն մոր կողմից չի լրացվում, կարող է լինել էնդոկրին համակարգի հիվանդությունների ժամանակ, նույն վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարման ժամանակ, այդ պաճառով կլինիկայում նաև գործում են անվճար վահանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտության ակցիան, որի միջոցով փորձում ենք ևս օգտակար լինել ազգաբնակչությանը։ Կարող է դիտարկվել նաև խրոնիկ և ինֆեկցիոն տարբեր տեսակի հիվանդությունների ժամանակ, որի պարագայում կալցին չի յուրացվում ոսկրերի կողմից, այլ մնում է միայն արյան մեջ։ Այդ իսկ պայճառով պարտադիր կերպով բացի դենսիտոմետրիկ հետազոտությունը կատարվում է նաև արյան լաբորատոր քննություն, պարզելու համար արյան մեջ կալցի քանակը, քանի որ կարող է լինել ոսկրում պակաս, այ վերջին շրջանում հարց են տալիս, թե ինչու է ոսկրում պակաս արյան մեջ նորմալ, միգուցե ապարատն է սխալ կամ անալիզն է սխալ կատարել, ասեմ, որ ոչ, կարող է ոսկրում լինել պակաս արյան մեջ նորմալ սահմանում, սա բացարձակ նորմալ երևույթ է, եւ այս պարագայում դեղորայքը ընտրելիս միայն ու միայն լաբորատոր քննության հետ մեկտեղ պետք է կատարվի, որպեսզի սրտանոթային համակարգին վնաս չհասցվի, հակառակ դեպքում կալցի գեր ավելցուկը վնասում է նաև սրտին։ Գագիկ, ընդունենք այն տարբերակը, երբ որ պացիենտի մոտ հայտնաբերվեց օսթեոպորոզի վիճակը, ներեղություն, այսինքն ոսկրի նոսրացումը կա, դեռ ոչ մի կոտրված ոչինչ չկա, և մենք չպետք է սպասենք, մինչև դա լինի, չէ՞։ Ինչ եք դուք առաջարկում որպես կինեզիոլոգ այդ դեպքում, ինչ կարող եք։ Պարտադիր կերպով բացի այդ վերը թվարկված հետազոտություններից հետո հիվանդին միանշանակ նշանակում է բուժական ֆիզկուլտուրայի մերսման, եթե չունենք դեռևս օսթեոպարոզ սեանսներ, սրանք ակտիվացնում են արյան շրջանառությունը, բերում է ոսկրերում միներալների նյութափոխանակության կարգավորմանը և հետագայում կանխարգելում ավելի բարդացումը։ Նաև մի բան կուզենայի ավելացնել, որ ընդունենք օսթեոպարոզի ժամանակ նշանակվում է միայն դեղորայքը և չի կատարվում համապատասխան հուշումը հիվանդին, թե ինչ անի հետո, որպիսի նույն կալցի պրեպարատը ավելի լավ յուրացվի ոսկրերի կողմից։ Հուշեմ, որ կատարվելու է բուժական ֆիզկուլտուրա մասնավորապես տեղային կամ ինչ-որ հատվածի արյան շրջանառությունը ակտիվացնելու նպատակով, որ կալցին էլ ավելի լավ յուրացվի արյան միջոցով, հակառակ դեպքում օգտագործվում է և մեծ մասը աղիների միջոցով դուրս է գալիս օրգանիզմից։ Հասկանալի է, շատ լավ։ Դե հիմա եկեք անցնենք մի շատ կարևոր թեմայի, մարդու կեցվածքի, դուք դա շոշափեցիք ամենասկզբում սկոլիոզ բառը օգտագործելով, դուք ասեցիք, որ ողնաշարի համար բնորոշ է որոշ ֆիզիոլոգիական կիֆոզ և լորդոզ, բայց ոչ մի դեպքում բնորոշ չի սկոլիոզ, այսինքն ոչ մի այսպիսի կողքից կողք շեղումներ լինել չեն կարող։ Թույլ, շատ աննշան, մինչև 8-ճան, դա գրեթե աննշմարելի է, չի էլ երևում, այսպես ասենք։ Եկեք այսպես, հիմա ընդհատվենք գովազդի, շատ կարևոր թեմա է դա, ինչ որ վերաբերում է սկոլիոզներին, ես գիտեմ, որ մեր ուշադրությունը սրվել է նման պրոբլեմին, գովազդից հետո մենք անպայման կխոսենք դրա մասին, սիրելի բարեկամներ, ուշադիր դիտեք գովազդը, ինչ որ գովազդվում է, թույլատրված է և վատը չի, ուղղակի պետք է մենք կարողանանք ընտրել։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի կինեզիստ, կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանը։ Գագիկ, մենք ունենք զանգ, եկեք ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես բժշկին հարց ունեմ, երկու հարց, առաջի հարցը ուրեմ քույրս մեկ տարի առաջ Իզմիլյան հիվանդանոցում կոքս արտրոզի պրոտեզավորել, բայց մինչև մի տարի արդեն լրացել է, նա լավ չի քայլում, ցավեր ունի,
բայց նորից ռենգեն արել են, ասել են, որ իր պրոտեզը շատ լավ վիճակում է, բայց ինքը փայտով է քայլում։ Ասեմ ձեզ, երկրորդ հարցը ես օստեոպարոզ ունեմ։ 3 տարի առաջ ինձ հայտաբերեցին մենոպաուզայից առաջ հասել։ Ես խմել եմ բոմբի վայ, երկար ժամանակ, հիմա էլ եմ խմում։ Բայց գիտեք, ինձ կարող եք որևէ օգ միջամտել, ինչ որ ես չգիտեմ, այս ֆիզկուլտուրայով, ինչ որ բանով, հետո կոքս արտրոզի պրոբլեմ ունեմ ես էլ։ Շնորհակալություն Տիկին, Գագիկը կպատասխանի։ Նախ առաջի պացիենտի մասին, որին կատարվել էր էնդոպրոտեզ, կոնքազրային հոդի, ասեմ, որ հիվանդին վիրահատությունից հետո պարտադիր կերպով նշանակվում է վերականգնողական թերապիա։ Դա բոլոր ցիվիլ երկրներում ամբողջ աշխարհում մեկ գրեթե այդպես է։ Յուրաքանչյուր պացիենտով անցնում է առհասարակ, դա կլինի սիրտանոթային համակարգի հիվանդություն, անգամ այդ բաների անոթների եւ այլն տարբեր տեսակի վիրահատությունների միանշանակ կատարվում է հետ վիրահատական ռեաբիլիտացիոն թերապիա։ Առավել եւս հայնաշարժողական համակարգի հիվանդությունների դեպքում, ու սկսած ողնաշարային վիրահատություններից ավարտած հա տարբեր տեսակի հոդային, այո, էնդոպրոտեզների վիրահատությունով։ Այնպես որ եթե հարցը այստեղ սա էր, որ ինչու է փայտով քայլում, հա, ռենգեն են արել, ասել են, որ վիրահատությունը նորմալ է կատարված, պրոտեզը տեղում է։ Խնդիրը այս է, որ կարող են նույն պացիենտը նույն հաջողությամբ վիրահատությունից հետո շատ հանգիստ ձևով բազմի իր բազմոցին, առանց ոչ մի բան կատարելու։ Այնինչ պետք է պարբերաբար շարժվի համը պատասխան այստեղ բուժման մեթոդիկակա, համը պատասխան վարժություններ, կան ընդունեն կախված վիճակից, միգուցե հնարավոր է լողի ուղարկել, հնարավոր է մերսումներ կատարել տեղային հյուսվածքների սնուցումը կարգավորելու համար։ Դա մասնագետը պետք է որոշի։ Մի խոսքով դա արդեն մասնագիտական միջամտության կարիք էր եւ հիվանդի ինչ որտեղ նաեւ ես այսպես եմ կարծում, թերացման արդյունք է եղել պասիվության։ Ինչ վերաբերում է երկրորդի արդեն տիկնոչենզայի օստեոպարոզին, օստեոպարոզը սա մի քիչ առաջ խոսեցինք, կալցի դեֆիցիտի հետևանքով է զարգանում, այն առաջ է բերում տարբեր հոդերի հոդամակերեսների մաշման, նույն կոտրվածքների, այլ եթե բարթանում է արդեն, հասցնում է վիրահատությունների տարբեր տեսակի։ Այդ դեղորայքային միջամտություն, դեղորայքի անուն չշոշափենք, հա, այստեղ արդեն էլի մասնագիտական միջամտություն է, յուրաքանչյուր մասնագետ որոշում է, թե իր պացիենտին ինչ դոզայով եւ ինչ տեսակով դեղամիջոց նշանակի։ Օրինակ դա պետք է զբաղվի էնդոկրինոլոգը հիմնականում, բուն հետազոտություններից հետո, պարզելով թե ինչ տեսակ է եւ ինչից է առաջացել, եւ որից հետո բացի ընդունելը արդեն հարկավոր է լինելու բուժական ֆիզկուլտուրայի այս կամ այն ձևը, կախված հիվանդի ընդհանուր վիճակից, որտեղ եթե ունենում ենք օստեոպարոզ, ունենում ենք եւ ողնաշարային եւ տարբեր հոդային ցավային համախտանիշներ։ Թերա գնահատել դա չի կարելի ոչ մի դեպքում, որովհետեւ վերջին հարցով վիրահատությունը հասցնելու։ Իքինը ինչքան ինքը ուրشادիր է, ինքը հիմա դեռ ոչինչ չունի, այդպիսի բարդություններ չունի, եւ իսկական ժամանակն է, որ նա ուժեղացնի իր դեղորայքային բուժումը նաեւ ճիշտ պրոցեդուրաներով, ճիշտ ոնց որ դուք ասեցիք, անցալ մասում, եւ ինքը ունի մեծ մեծ շանսեր, որ ինքը իր ոսկրային համակարգը կամրապնդի եւ այլն։ Գագիկ, եկեք մի զանգել ընդունենք, հետո կշարունակենք խոսել սկոլիոզի մասին։ Լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մեր ասեի ողնաշարի գրիժայի մասն է ուզում հարցնեի։ Այո։ Ես վիրահատվել եմ 3 տարի առաջ Սոչիում։ Հիմա նորից կրկնվել է, ընդամենը 4 ամիս հետո նորից կրկնվել է ավելի մեծ չափսով։ Ինձ ասում են, որ նորից վիրահատվեմ։ Մեկ հարց, ինքը նույն ճողվածքն է մեծացել, թե վերև ներքև սեգմենտը։ Չէ, ասացին, որ նույն տեղից։ Հենց նույն տեղից, բարի, եղավ։ Լինում են այդպիսի դեպքեր։ Լինում են նման դեպքեր, կախված վիրահատության արդյունքից, թե ինչ մեթոդով է կատարվում, ինչ տեսքով է կատարվում կամ ինչպիսի ճողվածք էր պացիենտի մոտ, հա։ Դեպքեր ենք ունենում, որ հետ վիրահատական շրջանում կարող է կրկնվել եւ նույն սեգմենտից կամ առհասարակ ճողված, եթե զարգանում է, հիմնականում գոնե 2 կամ ավել է լինում, հա, կամ 1-2 սեգմենտ վերև ներքև է սկսում ճողվածքը զարգանալ։ Այս դեպքում, երբ որ ճողվածքի չափսի մեծացում է դիտարկվում, պետք է փորձել կոնսերվատիվ, եթե հնարավորություն է տալիս հիվանդություն, այսինքն ցավային սիմպտոմատիկան շատ-շատ մեծ չէ։
Եթե հանկարծ կոնսերվատիվ տարբերակը վերջնական էֆեկտիվության չի հասցնում, ուրեմն նորից վիրահատություն, իսկ սա էլ կուզենայի ավելացնել, ինչպես կոքսարտրոզի վիրահատության ժամանակ, նույնն էլ յուրաքանչյուր տիպի ողնաշարային վիրահատություններից հետո պարտադիր կերպով դա կլինի ճողված, դա կլինի սկոլիոզի համադրում, վերականգնողական թերապիան պրոցեդուրաների տեսքով պետք է անցնեն։ Դե եկեք շարունակենք սկոլիոզը, մենք մի շատ լավ ուսանելի նկար ունենք, եկեք խնդրենք տամ եւ դուք ասեք, թե սրանք ինչ են։ Ուրեմն առաջին նկարում մենք տեսնում ենք կիֆոզ, առաջին պատկերը դա կիֆոզն է, ողնաշարի կորացումը դեպի առաջ, այսպես ասած կուզն է, որը կարող է զարգանալ թե տարիքային ֆոնի վրա ձևավորվող, թե մասնագիտական, թե ծանրության հետ առնչվելիս։ Կիֆոզի խորացման հաշվին ուսերը կախվում են առաջ եւ մի փոքր կարծես կրճատվում է կրծքավանդակը, սահմանափակելով թոքերի էքսկուրսիան։ Սա կարող է հանգեցնել նաև շնչառական համակարգում տարբեր տեսակի հիվանդությունների, ինչպես նաև անդրադառնալ սրտանոթային համակարգին։ Բուն երևույթը, բացի էսթետիկ տգեղությունից, կարող է նաև առաջացնել թիակների արանքում միջթիակային սեգմենտում ցավային սիմպտոմատիկայի, որը կբերի աճառների վնասման այս կամ այն տիպի հիվանդության վերջնական դրսևորմանը։ Երկրորդ հիվանդությունը ինքնին մեջտեղի նկարը, այո, լորդոզն է, լորդոզը դա գոտկային հատվածի կորացումն է դեպի առաջ։ Իդեպ ասեմ, որ լորդոզի խորացում կարող է դիտվել եւ գոտկային հատվածում եւ պարանոցային հատվածում, ինչպես նաեւ բացի խորացումը կարող է գրանցվել նաեւ լորդոզի հարթեցում եւ գոտկատեղի եւ պարանոցային սեգմենտի հարթեցման եւ ոչ հարթեցումն է լավ, ոչ էլ խորացումը։ Խորացման ժամանակ որովայնը կախվում առաջ են վերում ողերի հետին սեգմենտից անմիջապես նյարդարմատների ճզման, եթե գոտկային հատվածում է, պարանոցային հատվածից ուղեղը սնցող երկու զարկերակներն են սեղմում, սպազմ է առաջանում, իսկ հարթեցման ժամանակ արդեն ողնաշարը ունակ չէ ամորտիզացիա կատարելու եւ այս պարագան միանշանակ զարգանում է ճողվածք։ Այսինքն դուք ամեն ինչ հիմա բացատրելով այն գաղափարն եք առաջ տանում, որ ոչ թե միայն կեցվածն է եւ էսթետիկական տեսքն է, դա գնենք մի կողմ, դա ակնհայտ է եւ այնուամենայնիվ ինչ որ մարդ կարող է լինել, որը համակերպվի դրա հետ ու ասի, դե ոչինչ, հիմա ես սենց եմ, թող գնա, բայց ինքը պետք է հասկանա, որ դրանով ինքը չի բրցնում այդ պրոբլեմից։ Այո, դա կարա սաստիկ ցավեր առաջացնի եւ վերջին հաշվով գեղեցիկ այն անձնավորությունը, ով առողջ է։ Եվ մեզ մոտ այո, երրորդ նկարը, դա սկոլիոզն է, երբ որ այն նախորդը կարելի է, ահա, երբ որ ողնաշարը թեքվում է կողք, այսինքն տեսեք, այս պարագայով պացիենտը թեքվել է ձախ, համարվում է աջակողմյան սկոլիոզ։ Սկոլիոզը կարող է լինել եւ միակողմանի եւ երկկողմանի, այսինքն ցա ձև, էսա ձև։ Հիմնականում, եթե սա իդիոպաթիկ սկոլիոզներ են, հնարավոր է, որ ցավային սիմպտոմատիկա չունենա պացիենտը, սակայն տեղի ունենում այս պարագայում ողերի ռոտացիա, այսինքն ողերի պտույտ։ Երբ առաջանում է ողերի պտույտ, արդեն դեֆորմատիվ փոփոխությունները սապատային երևույթի տեսքով առաջանում է մեջքի շրջանում, որից հետո արդեն նոր կրծքավանդակի օրգան համակարգերի ֆունկցիայի խանգարում, կոնքի խորոչի օրգան համակարգերի ֆունկցիայի խանգարում եւ ընդհանուր թուլության, այսինքն ապաթիա վիճակի առաջանում հիվանդի։ Այ մյուս նկարի վրա մենք արդեն կտեսնենք նկարի մոտ ֆոտոյով, արդեն այսպես անձի մոտ թե ինչ արտաքին տվյալներ կարող են լինել վերաթվարկված հիվանդությունների ժամանակ, սկոլիոզի ժամանակ առաջին նկարում հա սկոլիոզ լորդոզ է, այստեղ լորդոզի խորացում եւ սկոլիոզի զարգացում, թիակների ասիմետրիկություն, սերի անհամաչափություն, կոնքերի դեֆորմատիվ փոփոխություն, երկրորդ նկարի ժամանակ մի փոքր ավելի թույլ արտահայտված սկոլիոզը, սա առաջինից երկրորդ աշճան ընթացող, այստեղ միայն հիմնական շեշտադրումը գնում է կոնքի կատարների փոփոխությանը, այս պարագայում կարող է պացիենտի մոտ զարգանալ թվացյալ ոտքի կարճացում, այսինքն երբ որ ոտքերը համաչափ են, հա, ոտքերի կարճության խնդիր չունենք, այլ կոնքի թեքման հաշվին պացիենտը սկսում է աննշան կախ քայլելը, որը իր հերթին կբերի կծնի երկրորդական հիվանդության խորացման։ Իսկ երրորդը հիվանդության ժամանակ այստեղ լորդոզի դրսևորում է մասնավորապես, գոտկային հատվածը կախված է դեպի առաջ, ուսերը թռած են դեպի հետ, այ հիմնականում պարողների մոտ է նման կեցված, կարծում են, թե սա գեղեցիկ է, սլացիկ է, սակայն սա հիվանդակին վիճակ է եւ արեստական, այսպես ասած։ Պացիենտներ են ունենում, որ ուղղակի առողջ մարդիկ են գալիս են եւ ուզում են, որպեսի նույն պարողների կեցվածք ունենան, շատ հեշտությամբ կարելի է հասնել դրան այդ կեցվածքին, սակայն սա պետք է գիտակցենք, որ հակացուցող է, այո, առողջ տարբերակը չի տրվում, որպես ուզել
եւ արեստական զգագիկ մի հարց տամ, մենք պատրաստվենք զանգ ընդունելուն, հարցը հետեւյալն է. Շատ ժամանակ այս երևույթները սկսվում են երեխաների մոտ, ինչ խորհուրդ կտաք ծնողներին, ինչի վրա ուշադրություն դարձնեն, այսպես իրենց երեխային դիտարկելով ամեն օր, որ շուտ նկատեն. Այո, օրինակ, ասեմ, պացիենտները դիմում են մի փոքր ուշացած, օրինակ ծնողն ասում է, որ լողացնելուց նկատեցինք մի ամիդ, մի ամտաբար, երբ որ ուղիղ կանգնած էր եւ այլն։ Հարկավոր է տարվա մեջ 1-2 անգամ գոնե երեխային ստուգել։ Երեխային ստուգում ենք 3-4 տարեկանից սկսած։ Մինչ այդ կարելի է դիմել մանկաբուժի օգնությանը կամ համապատասխան ողնաշարաբանի։ Ուրեմն ուշադրություն ենք դարձնում հետին պրոյեկցիայից, ուսերի, թիակների, կոնքի կատարների սիմետրիկությանը։ Երբ որ տեսնում ենք շեղումներ աջ կամ ձախ, ուսը մի ուսը կարճ է, մի ուսը երկար է կամ թեքված է մի կողմի վրա, անհապաղ խորհուրդ կտամ դիմեք համապատասխան մասնագետի։ Երբ որ պացիենտին խնդրում ենք, որ թեքվի, այսինքն երեխային ենք ստում, երեխան կրանում է դեպի առաջ, տեսնում ենք մի թիակը շատ ավելի բարձր է, քան հաջորդը, սա խոսում է արդեն ռոտացիոն սկալիոզի մասին։ Այս դեպքում արդեն մի քիչ գործ ենք ունենում խորը ստազիայի հետ, այո, արդեն բուժումը մի փոքր երկար ընթացք է ունենալու։ Ինչպես նաև կարելի է ուշադրություն դարձնել միջկողային հատվածին, կողոսկրերը դիմային հատվածից, երբ որ երեխան փորը ներս քաշի եւ ուսերով ձգվի վեր, կողոսկրերի ասիմետրիկություն հնարավոր է դիտարկվի։ Սա եւս խոսում է ռոտացիայի մասին։ Ընդհանուր այս խորհուրդներն են, որոնց սկալիոզը կարելի է ախտորոշել։ Գագիկ, եկեք զանգը ընդունենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես 11 թվականին տարել եմ ողնուղի ինսուլտ։ Բուժվել եմ Էրեբունի հիվանդանոցում, վերականգնվել են։ Հա։ Այնուհետև կարմիր խաչ եմ գնացել 3 ամիս ֆիզիոթերապիա։ Կուրարիկի պրիստուպով տարել են ինձ հանրապետական, վիրահատել են։ Նրանից հետո էլ չեմ քայլում 2 տարի։ Ազգայությունը բարձրացել է կսկավանդակ մոտ։ Ու վերջի դիագնոզը եղել է ողնուղերի բորբոքում տարբեր հատվածներում։ Ինչ խորհուրդ կտաք։ Բարի, նախ եւ առաջ ասեմ, որ ձեզանով պետք է զբաղվի նյարդաբանը, նեյրոխիրուրգը միաժամանակ եւ կինեզիոռեհաբիլիտոլոգը, այս երեք բավականին բարդ դեպքեր, այո, բարդ դեպքեր, այսպես ինչ ասեմ, միանշանակ չի լինի, որ այսպես խորուրդ տանք, ասենք, այս սարը կլավանաս, ոտքի կկանգնես, չէ, ցավոք սրտի սա ժամանակատար եւ երկարատև ընթացք ունեցող հիվանդություն է, որին պետք է մասնակցեն թիմային աշխատանքով։ Եթե կլինի թիմային աշխատանք, հնարավոր է արդյունավետության բարձրացում։ Ուրեմն նշեց հիվանդությունը, սակայն այստեղ գոյություն ունի բարդություն, հա, հնարավոր է վերականգնումը լինի լիարժեք, հնարավոր է լինի մասնակի։ Սա արդեն կախված կլինի հիվանդության բարդությունից եւ պացիենտի օրգանիզմի ռեաբիլիտացիոն ֆակտորներից։ Գագիկ, մենք ունենք տեսանյութեր, որոնք նկարված են ձեզ մոտ Դելտա կլինիկում, որտեղ դուք հենց անում եք ինչ որ պրոցեդուրներ կապված սկոլիոզի, կիֆոզի եւ լորդոզի հետ։ Եկեք առաջինը խնդրենք տան, դուք ասեք, թե ինչ եք դուք այստեղ, սա սկոլիոզն է։ Այո, սա այս պարագայում աշխատում ենք սկոլիոզի հետ։ Փորձում ենք ողնաշարը ռոտացիան հակառակ կողմից ուղղել մասնակիորեն, միջվողային տարածությունը բարձրացնելու շնորհիվ։ Այո։ Եվ հակառակ ուղղությամբ պտույտ կատարելու շնորհիվ։ Նույն պրոցեսը կատարվում է ուսաթիակային հատվածից, այս պարագայում նաևս տեղի ունենում միջվողայինի բարձրացում եւ սա ստիպում է, որպեսզի կորացած անկյունը մասնակիորեն գոնե բացվի։ Դե սկոլիոզը գիտենք բոլորս էլ, որ ինքը լիարժեք չէ, բուժվող հիվանդություն է հանդիսանում, սակայն կախված ստադիայից, ձևից, որ հատվածում է գտնվում տեղակայումից, կարելի է ունենալ շատ լավ հրաշալի արդյունք։ Դե իհարկե մենք շատ կարճ ջորմի այդ փուլ նկարեցինք, ծստվեցինք, որ սա բոլորին չէ, որ կարելի է յուրաքանչյուր շարժում, վարժություն, յուրաքանչյուր հիվանդի համար ընդդրվում է ինձ։ Երևի խորհուրդ են տրվում եւ ինքնուրույն կատարվող վարժություններ եւ միգուցե ինչ որ տրենաժորներ օգտագործելով, չէ՞, բուժական շրջանում համապատասխան հանձնարարություններ երամսյակի համար։ Յուրաքանչյուր երամսյակը մեկ մեզ մոտ յուրաքանչյուր պացիենտ հրավիրում է անվճար խորհրդատվության որպես վերահսկողություն, քանի որ հենաշարժողական համակարգի հիվանդությունների մեծ մասը հիմնականում հանդիսանում է քրոնիկ։ Իսկ ինչը քրոնիկ է, գիտենք, որ լիարժեք բուժման ենթակա չէ, սակայն կարելի է բերել հասցնել պացիենտին մի այնպիսի վիճակի, որ ոչ մի գանգատ չունենա։ Հա, ուղղակի ներքուստ ողի կամ աճարի մակարդակով մի փոքր հիվանդություն լինի։
Առաջին հերթին անցկացնել ենք ուլտրազայնային հետազոտություն ծնկի համար, մեկ։ Երկրորդը կախված նրանից, թե օստեոպարոզը ինչ վաղեմությունի, ինչ ստադիայի է, հետազոտման արդյունքները, եթե հին են, նորերը, թարմերը։ Հաջորդ քայլը լինելու է ընդհանուր անամնեզի հավաքումը, որից հետո արդեն բուն բուժումները։ Այստեղ կարծում եմ, որ հնարավոր է լինի հոդամակերեսների բորբոքում, որից որ այտուցային երևույթ, ինչն էլ թույլ չի տալիս ոտնաթաթի շարժը ապահովելուն։ Սա է։ Ունեք ինչ-որ կոմպլեքս էլի այդպիսի պրոցեդուրների իման։ Կոմպլեքս բուժում ծրագիր կարող ենք կատարել, այսինքն սկսած դեղորայքային բուժումներից, վերջացած ֆիզիոթերապևտիկ միջամտություններով, հա, եւ բնականաբար վերահսկողություն ինչպես միշտ։ Այս զանգն ընդունենք, հետո անցնենք ձերեն մյուս տեսանյութին, որը ձեզ մոտ նկարել ենք, լսում ենք։ Հալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեգություն հարցիս համար, տեսանանք ստացնելու համար, հա։ Ողնաշարի հետազոտման համար մարդից կարող ենք գալ Բժշկագիտ Մկրտչյանի մոտ եւ արդյոք գոյություն ունի ակտիա ողնաշարի հետազոտման համար։ Խնդրում եմ կներեք։ Հա, արդյոք սահմանափակում մարզերից գալու համար ձեզ մոտ։ Մեզ մոտ ասեմ, որ բավականին շատ անգամ գայս են արտերկրից, տեղանքը բացարձակ կապ չունի։ Ինչ վերաբերվում է ակցիաներին, մեզ մոտ այս վերջին շրջանը, ասես, բարի այսպիսի մի սովորույթ է դարձել, ողնաշարի հետ կապված յուրաքանչյուր խնդրի խորհրդատվությունը կլինիկայում կատարվում է անվճար, եւ յուրաքանչյուր տիպի մասնագետի մոտ հա խորհրդատվությունները կատարվում են անվճար, այնպես որ հանգիստ կարող եք մոտենալ, համապատասխան խորհրդատվությունը միանշանակ կստանաք։ Իսկ ինչ վերաբերվում է ստուգմանը, դա եկեք այսպես եթերով չասենք, որովհետեւ ես չգիտեմ, թե ձեզ մոտ ինչ խնդիր հնարավոր է լինի, ուր կուղարկեն կամ ինչ հետազոտության կուղարկեն, ուղղակի եկեք նախնական խորհրդատվությունը կանցկացնենք, որից հետո արդեն մնացածը պարզ կլինի։ Կիպրոսից զանգ ունենք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես այսպիսի մի հարց ունեմ, բավականին երկար տարիներ նստած եմ, երբ որ նստած ճանապարհորդում եմ երկար ժամանակ, ցավեր ունեմ նստատեղը։ Այո։ Եվ ոչ կարողանում եմ բարձրանալ կամ ոչ էլ կարողանում եմ նստել նորմալ։ Ինչից կլինի։ Բարի։ Մոտավորապես ձեր գանգատները պարզ են, սա ինչը խոսում է նստակյացության մասին, ցավի արտահայտումը, դա նշանակում է, որ հնարավոր է գոտկային հատվածում աճառային սկավառակի պրատրուզիոն ֆոն լինի, այսինքն ճողվածքի զարգացման նախադրյալները, կամ հենց նույն կալցի դեֆիցիտի հետևանքով կոնքի շրջանում ոսկրի մաշվածության պրոցեսը, որը երկարատև ճնշումից, հա, անշարժ վիճակից, այդ ճանապար գնալուց դե բնականաբար մեքենայի ցնցումներն էլ իր հերթին, առաջ են վերում մկանային հյուսվածքների ճզմանը, որը ցավը սկսում է խորացնել։ Իսկ եթե դա կլինի ողնաշարից, ուրեմն նյարդարմատի ցավն է, որովհետև ավելի գերադասելի է ողնաշարի գոտկային հատվածի խնդրով պացիենտին կանգնել, պարկել, քան թե նստել։ Նստած ժամանակ ճանապարհը ունի գործ էստեղ անելու։ Կինեզիոլոգը միանշանակ վերականգնողական թերապիայի գծով այստեղ միջամտելու գործ ունի, եւ որից հետո արդեն էլի վերահսկողություն է սահմանվելու եւ ինչպես նաեւ խորտ կտա այս պացիենտին լողի գնար։ Եկեք դիտենք մյուս տեսանյութը, որտեղ հետո կասեք ինչն է, ես ինչքան գիտեմ, սա սա ուրեմն կիֆոզի ժամանակ է կիրառում, այո, գոտկատեղի բարձրացումը մարզում են նախ ազդրի հետին խմբի մկանները, որով այնի առաջնային պատին մասնակի, այս դեպքում գոտկային ստորին հատվածի մկանները, ուսաթիակային մկանները, սրանք նպաստում են, որպիսի մկանային կորսետ ձևավորվի պացիենտի մոտ, ինչը կստիպի ողնաշարը պահել ուղիղ։ Կարելի է վերականգնել կիֆոզը կախված ստադիայից, թե մկանները մարզելու շնորհիվ, որ խոսքը գնում է նրա մասին, որ կուզ չլինի, այո, կուզ չլինի, ուզիկ չլինի, այո, պարզ ասենք, թե ինչի մասին ենք խոսում, որովհետև դա
ոչ մեկին դուր չի գա լինել կուզիկ։ Արտաքին բավականին տեղ պատկեր է։ Մկանակապանային ամրապնդելով միջվողային տարածությունը բարձրացնելով կարելի է հասնել հաջողության այս պարագայում վերականգնելով կիֆոզը։ Եվ մյուս տեսանյութը։ Մյուս տեսանյութում արդեն լորդոզի խորացման դեմ վարժություն է, մասնավորապես աշխատանքը գնում է որովայնի առաջնային պատի մկանախմբերը ամրապնդելուն։ Պատկերացրեք, լորդոզը գոտկատեղի առաջնային կորացումն էր, հա, ձգելով որովայնի առաջնային պատի ամբողջ մկանային համակարգը, առաջ ենք բերում լորդոզի հետ գնալու մանուալ թերապիան է, թե ուղղակի մանուալ թերապիա է, կատարվում է ողնաշարի գոտկային հատվածում, ողերի շրջանում, միջվողային տարածության աշխատանքն է, այսպես ասեմ։ Զանգ ընդունենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ուրեմն այսպեսի մի հարց, աղջիկս 20 տարեկան, ունի սկալոս 26 աստիճան մոտավորապես, կոնկրետ վերականգնողական կամ բուժ նպատակով ինչ կարող եք առաջարկել։ Կոնկրետ 26 աստիճան սկոլիոզի ժամանակ, նախ ասեմ, որ երկրորդ ստադիայի սկալիոզա երրորդի ընթացող, սա կարող է լինել և միակողմանի, և երկողմանի, կախված թե միակողմանի, թե երկողմանի կընտրվի արդեն բուժման ոճը։ Բուժումը կատարվելու է միանշանակ վարժությունների կոմպլեքսով, բուժական ֆիզկուլտուրայի ակտիվ պասիվ տարբերակով, մանուալ թերապիայով, դիրքերով և պրոցեդուրաների մի քանի այլ տարատեսակներ կան, որոնք որ կախված վիճակից կներառվի բուժման ընթացքում։ Այս պարագայում 21 տարեկանը հանդիսանում է ոսկրացման վերջնական շեմ, որքան շուտ, այնքան լավ, այսպես ասած, որից հետո վերահսկողություն արդեն տնային պայմաններում և հետևողականություն։ Գագիկ, երեխաները, որ գնում են դպրոց, պայուսակ են անպայման բռնում, մեկ-մեկ լինում է ծանր, այդ գաղափարը, որ ավելի լավ է այդ մեջքի հետևը կցող, այդպիսի պայուսակը ավելի լավ է, քան թե ձեռքում բռնվող, այդ գաղափարը մնում է մինչև հիմա, թե ինչ է։ Ես ուրեմն, ինչ վերաբերվում է պայուսակներին, դա կլինի թե մեջքին կցող երկու ուսերից, թե մեկ ուսով, թե մեկ ձեռքով, այդքան էլ ցանկալի չէ, եթե պայուսակը ծանր է։ Եթե պայուսակը նորմալ քաշի է, միանշանակ երկու ուսին կրելով, որովհետև ուսերը կարելի է ձգել ողնաշարը վեր բարձրացնելով կրել պայուսակը և ոչ մի տիպի խնդիր չառաջանա։ Եթե պայուսակը ծանր է լինում, երեխան երկու ուսերով հագնելով կրանում է դեպի առաջ, զարգացնում է կուզի դրսևորումը։ Եթե միակողմանի են կրում կամ մի ձեռքով անընդհատ ընդունենք 10 տարի պայուսակով, գնաց եկավ երեխան ծանր պայուսակով, կարող է հակում առաջանալ ողնաշարի թեքման, այսինքն սկալիոզի ձևավորման։ Պլյուս դրան կնպաստի նաև դպրոցական նստարանը, որը բոլորի համար նույն է չէ, ըստ չափսերի չէ։ Զանգ ունենք, Գագիկ, լսում ենք։ Այո։ Այո, լսում ենք ձեզ, Վրաստանից է զանգը։ Լսում ենք։ Ես գոտկատեղից փողոցներ ունեմ, թավում ա գոտկատեղը։ Այո։ Նստած լինելու թավում ա, երբ որ ելում են, արաբության ասմանալուց թավում ա, ֆրշտալուց, հազալուց ուժեղ թավում ա, ինչ է կարելի է լինել։ Ուրեմն, երբ որ պացիենտի մոտ նմանատիպ սիմպտոմատիկա է նկատվում, պարտադիր կերպով խորհուրդ կտայի վերահսկվեր, որովհետև հակառակ դեպքում ավելի սուր էտապի անցնելու դեպքում հնարավոր չի լինի նույնիսկ կոնսերվատիվ տարբերակով միջամտելը։ Խորհուրդ կտամ համենակ մեր կենտրոն, որի ժամանակ կփորձենք բացահայտել ձեր հիվանդությունը, թե ինչից է այդ երևույթներն առաջանում, և փորձենք օգնել վերականգնմանը, բուժմանը։ Գագիկ, կարող եք ասել, ընդհանրապես կա պատկերացում պատճառները, օրինակ սկոլիոզի, ես ինչքան գիտեմ, ոնց որ ասես պատահական ինքն իրեն սկսվող ինչ-որ մի վիճակ է, բայց ինչ են ասում հետազոտությունները, հետազոտությունները դեռևս վերջնական զարգացման պատճառ, որ այս խնդրից է կամ այն խնդրից է, չի կարող տրվել, չունենք ցավոք սրտի, սկոլիոզը կարող է լինել բնածին կամ ձեռքբերովի։ Հիմնական 80%-ը ամբողջ սկոլիոզների բաժին է ընկնում իդիոպաթիկ սկոլիոզների, այսինքն չբացահայտված ֆակտորներից, որից հետո արդեն կարևոր է մասնագիտությունը, կրած հիվանդությունները, վատ սովորությունները, ինֆեկցիոն տարբեր տեսակի հիվանդությունները, որոնք նախկինում հնարավոր է ունեցած լինի։ Սրանք բոլորը երևույթներ են, որոնք բարդացնում են սկոլիոզի զարգացումը։ Կուզենայի ասել, որ պատճառը այն պարագայում, երբ որ արդեն բացահայտվել է, որ կա սկոլիոզ, արդեն այդքան էլ կարևոր չէ, որովհետև արդեն գործունենք բավականին բարդ մի վիճակի հետ, որի պրոգրեսը ժամանակի ընթացքում ավելի է մեծանում։
Եկեք զանգ ընդունենք, լսում ենք։ Ալո։ Հա, անջատվեց։ Հա, Գագիկ, ուրեմն ինչի վրա ուշադրություն դարձնենք, որ պատճառը պատճառով վաղը մյուս օրը կարող է ինչ որ նոր նորություններ լինեն, այնուամենայնիվ այժմ ուղեցույցը նա է, որ ինչքան կարելի ավելի ուշադիր լինել, մանավանդ եթե երեխայի մասին է խոսքը, ճիշտ է։ Եվ փորձել ինչքան կարելի է շուտ սկսել պրոֆեսիոնալ մասնագետի մոտ լուծել այդ հարցը։ Գիտեք, հաղորդման սկզբում ասացիք, որ փորձենք վերջնական այս հարցին լուծում տանք, որ օգնենք, վերականգնենք եւ այլն։ Կուզենայի ասել, որ հենաշարժողական համակարգի յուրաքանչյուր տիպի հիվանդությունը մեծամասնորեն կախված է մեզանից, հիվանդության զարգացումը։ Եթե մենք որոշենք, որ պետք է առողջ լինենք, մենք կարող ենք վերականգնվել, մենք կարող ենք սիրել մեր օրգանիզմը, հետևել, հետևողական գտնվել։ Եթե մարդը շարժ ունե, նորմալ շարժունակության մասին է խոսքը, ոչ թե գերծանրաբեռնվածության մասին, եթե մարդը վատ սովորություններ չունի, առօրյա կենսակերպում ուրեմն ժամանակ առ ժամանակ թեկուզ հիգենիկ մարմնամարզություն է կատարում, ընդունենք լողի է գնում, միանշանակ ինքը հենաշարժողական համակարգի հիվանդությունները, հիվանդությունների զարգացումը մոտենում են զրոյականի, իսկ եթե ունենք վատ սովորություններ, նստակյաց են կամ ծանրաբեռնած, ապա այս պարագայը միանշանակ պետք է զարգանա, այդ իսկ պատճառով խորհուրդ կտամ պարբերաբար վերահսկվեն եւ հետեւողական գտնվեն։ Գագիկ, մենք զանգ ունենք Սամարայից եւ ես եկա այն մտքին, որ մեզ ամբողջ աշխարհը դիտում է։ Լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, ալո։ Ես ապրում եմ Սամարայում, բայց ես Հայաստանից եմ եկել այստեղ։ Ես շատ ծանր կյանք եմ ապրել ու իմ մոտը ստացվել է ողնաշարի ճյուղված։ 2009 թվականի փետրվար ամսին ես օպերացիա եմ եղել Սամարա քաղաքում։ 2013 թվականին կրկնվել է այդ ճողվածքը։ Նորից օպերացիա եմ եղել հուլիսի 9-ին։ Հիմա մի ամիս առաջ նորից կրկնվել է, ես արդեն խելագարվում եմ, 63 տարեկան եմ, ես կյանքը սիրում եմ, շատ աշխուշ մարդ եմ, չգիտեմ ինչ անեմ, ուր գնամ։ Բարի, բարի։ Խելագարվում եմ ուղղակի։ Հա, ասեք Գագիկ, ինչ։ Ուրեմն, կուզենայի նախ հարցին անդրադառնալ մի հարց բարձրացնել նաև, այսպես ասեմ, վերջին շրջանում պացիենտներ դիմեցին, ովքեր նպատակ ունեին, որ արդ երկրում միգուցե իրենց ավելի լավ բուժում առաջարկեին կամ ավելի նոր տեխնոլոգիա, սկսած վիրահատությունը կամ վերականգնողական թերապիան, կուզենայի բարձրաձայնել, որ արդ երկիր կլինի, Հայաստանում կլինի, թե որտեղ կլինի, միևնույն է, ողնաշարային հիվանդությունները, երբ որ առաջանում են, մասնավորապես ճողվածները, վիրահատության ռիսկայինությունը այնուամենայնիվ կա, դա կարևոր չէ, Գերմանիայում կանեն թե Հայաստանում։ Այդ իսկ պատճառով, որպիսի բանը դրան չհասնի, խորհուրդ է տրվում կոնսերվատիվով սկսել, որովհետև վիրահատությունը միշտ կա, արկա է։ Վերջին ստադիայում, եթե հանկարծ չի օգնում այդ ամենազոր, այսպես ասած, կոնսերվատիվ տարբերակը, նոր անցնում ենք վիրահատության։ Ինչ վերաբերվում է ճողվածքի կրկնմանը, որը ձեզ մոտ առաջացել է, ձեզ մոտ պետք է, որ խորհուրդ տված լինեին, վերահսկեին, պարբերաբար բուժումների հրավիրած լինեին, որ հանկարծ կրկնման հավանականություն չլիներ, քանի որ սա արդեն երրորդ դեպքն է։ Այստեղ կամ բժշկի բաց թողումներ ձեզ մոտ Սամարայում, կամ միգուցե եւ դուք եք, կամ ասենք քաշի ավելցուկ ունեք, կամ պասիվ ապրելակերպ, այստեղ պետք է պատճառը պարզել։ Մեր հայրենակիցների, այն հայրենակիցների, որոնք պանդխտության մեջ են գտնվում, իրենց վիճակին ես շատ լավ եմ պատկերացնում, որ մի բանը, երբ որ դու գտնվում ես քո հայրենի քաղաքում, որտեղ ամեն ինչ գիտես, բոլորին գիտես, հանգիստ պայմաններում ապրում ես, պետք է լրացուցիչ հարմարվելու ոչինչ չունես եւ այնտեղ կառուցես քո բուժման տակտիկան եւ ամեն ինչ այդ ռազմավարությունը։ Իսկ մի բան է, օտարության մեջ իհարկե կարելի է հասկանալ, որ երևի այդքան էլ հնարավոր չի, որ համվիրատվել, համ ռեհաբիլիտացիոն էս ամեն ինչ անցնել, հետո իրեն հետեւել։ Պետք է հասկանալ, դա հենց մեկ անգամ էլ հուշում է բոլորիս, որ ինչքան կարևոր է, երբ որ ամեն ինչ արվում է ճիշտ ժամանակին եւ ճիշտ ձևով է կատարվում։ Այնուամենայնիվ մենք խորհուրդ ենք ուզենայի ավելացնել տիկնոջի համար, եթե հնարավորություն կա, պարտադիր կերպով փորձեք գոնե այդտեղ լողի գնալ,
մինչև որ ավելի լուրջ մեթոդներով միջոցառումներ կձեռնարկվի։ Լավ, զանգ ընդունենք, լսում ենք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Ոտքի ընկներս ցավում են աջ ու ձախ։ Ամենադժվարը դնստանստաստեղ դժվարանում են վեր գնալ կանգնել։ Իսկ քայլելուց ուղիղ քայլում են, մենակ աստիճան բարձանալու իջնելը շատ դժվարանում են։ Մեկ էլ ստրունկներից արջևի մասում կան արնազեղումներ ու կապտուկներ, որոնք ոնց որ վառվի ոտքս որոշ ժամանակ, հետո անցնում է։ Հարցեր ունեք, Ագի։ Չէ, մերսի։ Ուրեմն խորհուրդ կտայի մոտենակ մեր կենտրոն, որի ժամանակ ձեզ պարտադիր կերպով դուպլեքս հետազոտություն կասկացնենք, ծնկները նախ եւ առաջ կստուգենք, կալցին կստուգենք, որից հետո ապա նոր համապատասխան բուժումներ, որտեղ պացիենտը նշեց մի քանի տարբեր երևույթներ, որոնք գալիս էին տարբեր համակարգերի խախտումներից, այս կամ այն տիպի։ Այդ իսկ պատճառով նախ եւ առաջ պետք էր պարզաբանել հիվանդության այս ճանը տեսակները, որից հետո նոր արդեն համապատասխան բուժումները նշանակվեր։ Գագիկ, մեզ շատ քիչ ժամանակ է մնում, ես խնդրում եմ մի քանի հատ ընդհանուր տեսակի խորհուրդ տակ, որպես կինեզիոլոգ, ընդհանրապես մարդիկ ինչպես ապրեն, իրենց ակտիվությունը հասկանալով, որ հիմնականում նստակյաց է, հիմնականում ուրեմն մարդիկ ինչ-որ մոնոտոն նույն աշխատանքն են շատ ժամանակ կատարում։ Բարի, ուրեմն վերջին շրջանում, քանի որ պասիվ ապրելակերպը գերակշռում է ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, խորհուրդ է տրվում կենսակերպի ակտիվացում։ Դա կլինի թեթև մարզումները, որոնք թե սպորտզալերում, թե լողավազանում, դա կլինի նույն աշխատանքի վայրում համապատասխան վարժությունների կիրառումը, թեկուզ նստած ժամանակ, որպեսզի ծանրաբեռնումը հանենք ողնաշարից, հա, մի փոքր ակտիվ լինենք, ակտիվ սնվենք եւ շարժունակությունը պահպանենք։ Այդ իսկ պատճառով կուզենայի մեկ բարի գործի մասին եւս բարձրացնել, Դելտա կլինիկը յուրաքանչյուր կիրակի օր, այսպիսի մի հետաքրքիր գեղեցիկ ակցիա է կազմակերպել, անվճար կերպով բոլորին հավաքագրում է խմբով, ակտիվ սպորտային քայլքի է տանում, որից հետո տեղանք հասնելուն հետ մեկտեղ բուժական ֆիզկուլտուրա է անցկացվում, սակայն մինչ այդ հիվանդը պետք է անցնի յուրաքանչյուր կաբինետով անվճար խորհրդատվությունների, որի ժամանակ կբացահայտվի կամ կհերքվի այս կամ այն տիպի խնդիրը, այո, թույլատրելի է, թույլատրելի չէ, հակացումներ ունենք թե չունենք, որից հետո այդ հա յուրաքանչյուր կիրակի, այսինքն հիմնական մարդիկ, աշխատունակ մարդիկ ելենց կիրակի են, որ տանեն, կարող են դիմել, օգտվել այդ հետաքրքիր միջոցառումից եւ լինել առողջ։ Մենք մի քիչ կսպասենք, այդ միջոցառումը դուք մի քիչ ավելի շատ կատարեք, մի քիչ զարգացնեք, որ արդեն դուք էլ համոզված լինեք եւ մշակեք դրա ընթացքում ինչ-որ մոտեցումներ, որոնք հստակ ճիշտ են եւ օգտավետ են, եւ իհարկե մենք կանրադառնանք դրան, մի օր ինքներս կգանք ձեզ հետ, այդ ամեն ինչը կանցնենք եւ այն։ Գագիկ, շատ շնորհակալություն, իհարկե շատ արդյունավետ անցավ այսօրվա մեր հաղորդումը, ես դա գիտեմ, ես ասացի, որ թող լինի, ասա, շատ շատ լինի կիրառական, մենք հենց կիրառական էլ արեցինք։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, իսկ դուք մի հիվանդացեք։